Քրեական գործի մասին խնդիրը չէ, յուրաքանչյուրի վրա է, չեղած տեղից տեսնում եք, երեկ ամբողջ օրը Ազգային ժողովի ամբիոնը օգտագործում էին հրահրելու արնահեղություն Գյումրի քաղաքում։ Չէ, այս ՔՊ-ի պատգամավորներից մարդ կա, ում սիրտը արուն է ուզում Գյումրի քաղաքում, ու առավոտնից իրգուն այդ մարդու խոսույթը էդ է։ Մարտուն Գրիգորյանի ընկերը, ընկերոջը, ընկերն էլ դառել է արդեն ընկերներին, էլի, Վարտան Ղուկասյանը սպանել է Մարտուն Գրիգորյանի ընկերներին, Մարտուն Գրիգորյանը ընտրեց Վարտան Ղուկասյանին, չէ, չէ, ես սովորաբար կանանց չեմ հակադարձում, չեմ էլ անդրադառնում, չէ, Կարեն Սարուխանյանը ինձ հետ կապված բան չի խոսել։ Ուրեմն, այս մարդկանց սիրտը արուն է ուզում, այս մարդկանց սիրտը փարակյար երկուս է ուզում, եւ այդ ամեն ինչը ուզում է, որ լինել Գրիգորյան Մարտունի եւ Վարտան Ղուկասյանի ընտանիքների, թիմերի միջեւ։ Ну, այս պահի դրությամբ փառք ու պատիվ մեզ, որ կարողացանք այդ սադրանքներին չտրվել, բայց այն, որ Գյումրիում սպասվում է, իմ գնահատմամբ, այդ սցենարը եւ փորձելու են Գյումրիում ինչ որ իրավիճակներ ստեղծել եւ մեզ քաշել կրիմինալ, վենդետայի, չգիտեմ ինչ նմանատիպ բաների մեջ, հստակ երևում է, չէ՞։